Բարի երեկո, հանդիպում փաստաբանի հետ է եթերում, ես Արտուր Հայրապետյան, այսօր զրուցելու եմ փաստաբան Գայան Էղոլյանի հետ, բարի երեկո։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ հրավերը շնորհելու համար։ Ես եմ շնորհակալ։ Ունենք մենք օգտատիրոջ հարց, առաջինը օգտատիրոջ հարցերը տամ, հետո նա շարունակենք մեր բուն թեման։ Ամուսնալուծվելիս գույքի բաժանումը իրար միջև պարտադիր պետք է դատական կարգով լինի, հարցնում է օգտատերը, որ հաստատվի, թե կարող ենք միմյանց հետ լեզու գտնել ու բաժանվել։ Ահա, ուրեմն սկսեցինք կարելի է ասել ընտանեկան օրենսգրքով կարգավորվող ամենացավալի հարցից ամուսնալուծվելուց, քանի որ մեր օրենսդրությունը նաև կարգավորում է ամուսնության գրանցումները եւ ընտանիքի նկատմամբ ընտանիքի անդամների պարտականությունները, իրավունքները, հա, այդ միամուռ համակեցության պայմաններում ստեղծվող միասնության վերաբերյալ։ Սակայն քանի որ ունենում ենք նաև մեր հասարակության մեջ նաև ամուսնալուծություններ, այդ իրավիճակը նույնպես դուրս չէ օրենսդրական դաշտից եւ ամուսնալուծվելիս, այո, եթե զույգերի միջև առաջանում է վեճ գույքային հարաբերությունները պարզելու, որը որ վերաբերում է հենց գույքին, ապա դա կարգավորվում է ինչպես ընտանեկան օրենսգրքով, այդպես էլ մեր ՀՀ քաղաքացիական օրենսգրքով, հա, եւ պարտադիր չէ, հա, բնավ, որպիսի միայն դատական կարգով, դատարանի վճռով որոշվի զույգերի ամուսնալուծվողների միջև գույքի բաժանումը, քանի որ նաև նախատեսվում է, որ ամուսնալուծվողները իրենք կարող են իրենց մեջ որոշել, թե ում գույքից որ մասն է հասնում, ում ինչ իրն ու առարկան, կահույք են կիսում, իրենց նվերներն են բաժանում, նվեր ասած, եթե դա հարսանեկան նվերն է, մեկը մյուսին նվիրածներն են, յուրաքանչյուր նվեր դա կոչվում է անձնական օգտագործման իր, դա մնում է իրեն, հա, սակայն կան նաև լինում են, որ պերճանքի առարկաներ, լինում են թանկարժեք ինչ-որ իրեր, որոնք որ այո, կողմերը կարող են իրենց համաձայնությամբ, այսպես ասած, որոշեն, շատ դեպքերում լինում է հենց իրենց ձեռքով գրում են այդ հաշտության բաժանման փաստաթուղթը, թե ում ինչ առարկան է փոխանցվելու եւ եթե դա գույքին է վերաբերվում կամ անձը ունի մեկ գույք կամ անձիկ ունեն մեքենա եւ բնակարան, կարող են իրենց միջև կան համաձայնության, որ մեքենան մնա մեկին, խոսքի բնակարանը մյուսին, կամ գումարային տեսքով մեկը մյուսին փոխհատուցի սեփականության իրավունքը դադարեցնելու համար, տան կենցաղային իրերը նույնպես կարող են բաժանել իրար միջև։ Մեր իրականության մեջ լինում է, որ զույգերը այսպես լեզու են գտնում, հա, իրար։ Հազվադեպ եմ հանդիպել, բայց այո, լինում են, այո, սովորաբար մեր հասարակությունը երևի թե այդքան ցիվիլ չենք մենք դեռևս, մենք ունենք նաև մեծ ազդեցություն բարեկամության, հա, մեր հայկական այդ ժողովները, որ նստում են, իրար հետ քննարկում են, մեկը մյուսին օրինակ աբերում, բա մեր օրինակ մեր հարևանի մոտ, այսինչ իրը մնաց այս մյուսի մոտ, էդխի ձեր մոտը սենց որոշվեց, այդ ազդեցությունները միգուցե բերում են նրան, որ հենց եթե իրենց հանգիստ թողեն զույգերին ամուսնալուծվող, միգուցե ավելի հարթ ու հաշտ ամեն ինչը, հենց համաձայնության շրջանակներում իրենք ավելի լավ իրար ճանաչելով միգուցե փորձեն յուրաքանչյուրը իր համար ավելի անհրաժեշտ իրը, հա, պահանջի, վերցնի կամ այն մյուսին հասկանալով, որ կնոջ մոտ պետք է մնան երեխաները, ավելի այդ բնույթից ելնելով երեխաների համար նախատեսված ավելի ինչ որ անհրաժեշտ իրեր, համակարգչային կահավորված, որ երեխաների միջավայրը, երեխաների դաստիարակման, նրանց զարգացման համար այն ապահովված լինի այն կենսապայմանները, որոնք որ նրանց անհրաժեշտ են։
Քանի որ շատ ծավալուն թեմայից ենք այսօր խոսելու, ին մոտ հարց առաջացավ, ինչը մյուս օգտատիրոջ հարցը հնչեցնել եմ, գույքեր ավելի շատ վեճի ընթացքում գույքի բաժանումն է ավելի արկա թե երեխաներին պահելու այսպես կենսական հարցեր։ Ես օրինակ իմ պրակտիկայից ելնելով նախկինում գույքային վեճերը այո ավելի շատ էին իմ ընդհանուր մեր պրակտիկայում այո գույքային հարաբերությունները բաժանման կամ այդ վեճերը այո արկա են բնականաբար, սակայն կոնկրետ իմ գործերի վարման ընթացքում ես մի տենդենց եմ նկատել, որ երբ որ զույգերը ամուսնալուծվելու հայցադիմում են, հա, պատրաստվում ներկայացնել դատարան կամ դիմում են հենց այդ պահանջի համար խորհրդատվություն ստանալու, արդեն իսկ կարծես մի փոքր տենդենսը գնացել է նրան, որ կամ կարճ համատեղ կյանքի ընթացք ունենալու պայմաններն են կամ անձիկ ամուսնության ընթացքում ձեռք չեն բերում գույք, հա, շարժական կամ անշարժ, ինչ որ sense տենդենց եմ տենում, որ հիմնականում այս վերջերս ով ինձ դիմել է համատեղ գույք չեն ունեցել։ Ընդհանուր պրակտիկայում այո, գույքային վեճերը բավականին տարածված են, սակայն ստացվում է այնպես, որ երևի թե իրենց երաշխավորելու համար զույգերը արդեն իսկ գույք ձեռք բերված են կարծես թե ամուսնանում կամ արդեն մտավախություն ունենալով, որ կարող է ամուսնության, ամուսնալուծության հարց առաջ քաշվի եւ իրենք այդ դրանից երաշխավորված լինեն, նաեւ կա այսօր այնպիսի մի տենդենց, որ միգուցե մեր մոտ մի փոքր այլ ձև են դրան վերաբերվում, արդեն կարծես թե զույգերի մեջ անվստահության հարց է առաջ գալիս, բայց ունենք ամուսնական պայմանագրեր, որը որ ամբողջ աշխարհում տարածված են, երբ որ զույգերը արդեն իսկ ամուսնանում են ինչ որ պայմաններ դնելով։ Ճիշտ է, ամուսնական պայմանագիրը ինքը սկսում է գործել, ինքը կարող է մինչև ամուսնության պետական գրանցումը կնքված լինել, բայց ինքը սկսում է գործել, երբ որ արդեն մեր պետական մարմնի կողմից, դա մեր քաղաքացիական ակտերի գրանցման գործակալության կողմից պետական գրանցում, ամուսնության պետական գրանցումը կատարվելուց հետո սկսում է պայմանագիրը գործել։ Այդ պայմանագիրը կարող է նույնպես լուծարվել, կարող է նույնպես փոփոխվել, դա խնդիր չէ, հա, կարող են այնտեղ զույգերը նույնպես ինչ որ փոփոխություններ մտցնել կամ ընդհանրապես դա վերացնել իրենց կամքով։ Սակայն կարծես թե իմ պրակտիկայից ելնելով այս վերջին շրջանում ամուսնալուծությունները եղել են զուտ ամուսնալուծություն, իր հետևանք որպես երեխայի ալիմենտի բռնագանձման պահանջ եւ երեխայի բնակության վայրի որոշման պահանջներ են եղել։ Հիմնականը ինձ թիմողների մոտ երևի թե համատեղ ձեռք բերված գույք չի եղել, սակայն համատեղ ձեռք բերված գույքը ինքը արդեն օրենքի ուժով, որպեսզի պարզ լինի, հա, լինում են դեպքեր, օրինակ դիմել էր նույնպես մի կին, որը որ ասում էր, որ դա ամուսնության ընթացքում ենք ձեռք բերել, բայց ես վերջերս հայտնաբերել եմ, որ մեր սեփականության վկայականի մեջ իմ անունը չկա։ Իր մոտ տագնապ էր առաջացել, միգուցե դա նշանակում է, որ ամուսինը միասեփականատեր է ճանաչվում, չէ, օրենքի ուժով, եթե դա ամուսնության ընթացքում ձեռք բերված գույք է, անկախ նրանից, թե դա սեփականության իրավունքի վկայականի մեջ գրված է, թե չէ, օրենքի ուժով այդ գույքը ինքը համարվում է համատեղ ձեռք բերված գույք եւ կարգավորվում է օրենսդրությամբ, այսինքն դա հավասար կողմերի միջև հավասար կիսվում է կամ դրա արժեքը, եթե դա չես կարող, հա, իր բնական տեսքով կիսել, չի առանձնացվի, կարող են զույգերը վաճառել օրինակ բնակարանը կամ ավտոմեքենան եւ կիսեն գումարը իրար մեջ կամ կարող են մեկը մյուսին այդ չափի բաժնով
փոխհատուցի եւ դատարեցնի մյուսի իրավունքը սեփականության, այսինքն դա կարգավորվում է հենց օրենքի ուժով։ Այն գույքերը, որոնք որ մինչ ամուսնությունն են ունեցել, դրանք չեն համարվում իրենց համատեղ ձեռքբերված գույք, եւ եթե ամուսնության ընթացքում օրինակ զույգերից մեկի հարազատները, ծնողները կլինեն, եղբայրը, քույրը, հա, ինչ որ մի գույք կնվիրեն, նվիրատվության հիման վրա, այդ գույքը նույնպես համարվում է միայն այդ ում որ վիրել են, ոչ թե դա կհամարվի որպես համատեղ ձեռքբերված, այո, դա չի կարող ենթարկվել այդ կարգավորման ոլորտում, հա, այդ դաշտում չի կարող դա որպես համարվել, որպես համատեղ կյանքում ձեռքբերված գույք։ Հիմա անցնենք մեր օգտատիրոջ երկրորդ հարցին։ Օգտատերը հարցնում է. ես բաժանվել եմ, սակայն նախկին ամուսինը շարունակում է չվճարել դատական կարգով հաստատված երեխաներից ամենամսյա գումարը, ինչ պետք է անեմ, կրկին պետք է դիմեմ դատարան, թե ոչ։ Ուրեմն եւս մեկ փաստ պետք է արձանագրենք, Արտուր ջան, որ այո, այսօր մենք ծայրահեղ կարելի ասել սոցիալական վիճակում ենք մեր հասարակությունը եւ շատ դեպքերում, երբ որ մենք ինքներս հանդիսանում ենք ներկայացուցիչ այս կամ այն կողմի, որպես փաստաբան ելույթ ենք ունենում մեր վստահորդների անունից եւ պետք է որպեսզի դատարանին ապացուցենք կամ հիմք ներկայացնենք, թե ինչի համար մենք պահանջում ենք այս կամ այն գումարի չափը որպես ալիմենտային ապրուստի միջոց, ապա մենք մեր հարցումների միջոցով կամ հետագայում արդեն դատարանի միջոցով ապացույց ձեռք բերելու, հա, միջնորդությամբ հանդես գալու պայմաններում հայտնաբերում ենք, որ իրականում օրինակ եթե կինը իր երեխաների համար պահանջում է ապրուստի միջոց, ալիմենտը երկու երեխայի համար կամ մեկ երեխայի համար, հայտնաբերում ենք, որ օրինակ ամուսինը չի աշխատում եւ չունի եկամուտ, չունի վաստակ։ Այստեղ բախվում ենք հենց այն ծանր իրականությանը, որ ինչպես ապրեն, կինը ինչպես հասցնի երկու մանկահասակ երեխայի եւ խնամել եւ չաշխատել կամ ինչպես անի եւ հասցնի աշխատել եւ երեխա պահել։ Այո, լինում են այդ վիճակները, որ այսպես էլ մեր վճիռները այդ պահանջներով մնում են թղթի վրա գրված։ Այսինքն մենք նաև սոցիալական վիճակը հաշվի չենք առնում։ Սոցիալական վիճակը հաշվի չենք առնում ինչպես։ Սոցիալական վիճակը օրենսդիրը նախատեսում է, որ եթե վաստակ ունի հստակ, հա, ինչ որ մի X գումար է ստանում ամուսինը կամ մյուս ամուսինը, ով ումից պահանջում է, հա, եթե X գումար կա, այնտեղ օրենսդիրը հենց նախատեսում է երկու երեխայի դեպքում պետք է այդ աշխատավարձի այսքան չափովը բռնագանձվի։ Օրինակ մեկ երեխայի դեպքում 1/4-ի չափով աշխատավարձի բռնագանձվում որպես ապրուստավճար, հա, եւ եթե նա չունի ընդհանրապես եկամուտներ կամ կամ աշխատավարձ, ապա օրենսդիրը նախատեսում է մի ֆիքսված գումար 10,000 դրամի չափով, որը որ ենթակա է բռնագանձման այդ անձից, հա, այդ նվազագույնը իբրև թե որը պետք է երեխայի համար ինչ որ նրա շահերը կամ նրա կենսապայմանները ապահովի այդ գումարով, սակայն լինում են դեպքեր, որ անձը ասում է ես դա էլ չունեմ, կամ չարամտորեն ուղղակի չի էլ վճարում, չես կարող ասել։ Այստեղ կարծես հենց այդ դեպքն է։ Չի կարող, հա, բնության մեջ մի ծնող լինի, որը անգամ եթե ինքը չի աշխատում, չունի եկամուտ, ինքը մի ձև գոյատևում է։ Այո։ Այդ ինչպես է ստացվում, եթե ինքը գոյատևում է, ինքը կներես ունի ջրի, ծխախոտի կամ այդ օրվա հացի գումար, իր երեխային չի վճարում այդ ապրուստավճարը, քանի որ օրենսդիրը հենց ընտանեկան օրենսգիրքը կոնկրետ պաշտպանություն է իրականացնում հենց երեխաների անչափահասների համար այն բոլոր պայմանները, նրանց առողջական, ֆիզիկական, նրանց զարգացման, նրանց դաստիարակման համար բոլոր
իրավունքները պահպանվում են եւ բացի դա նաեւ կան միջազգային պայմանագրեր, կա երեխայի իրավունքների պաշտպանության կոնվենցիան, ՄԱԿ-ի կողմից, մեր վճռաբեկ դատանի կողմից բազմաթիվ նախադեպային որոշումներով նույնպես դիրքորոշումներ են հայտնվել, որ յուրաքանչյուր դեպքում յուրաքանչյուր ծնող, ինչպես օրենսդրությունն է, ամրասահմանում, որ ծնողները հավասարապես են կրում իրենց պարտականությունները իրենց երեխաներին պահելու համար եւ չի կարող մի ծնողը ամեն ինչ անի, որպեսզի իր երեխաների համար ապահովի այն թեկուզ եւ նվազագույն կենսապայմանները, նրա բուժման, նրա դպրոցի, այդ գրենական պիտույքները, բոլորը ինչ որ երեխայի հետ կապված է եւ մյուս ծնողը ինչ որ դրանից ազատված լինի, քանի որ հենց օրենսդրությունը ինքն է ամրագրում, որ յուրաքանչյուր ծնող կրում է հավասար իրավունքներ եւ պարտականություններ։ Իրավունքներն են հավասար։ Այստեղ չի կարող լինել այնպես, որ եթե մայրն է, մայրը ավելի շատ իրավունք ունի, քան օրինակ հայրը։ Մեր օրենսդրությունը հենց նախատեսում է, որ ծնողների իրավունքներն ու պարտականությունները հավասար են։ Յուրաքանչյուր դեպքում դրանք հավասար են։ Եվ ինչպես մայրը, այնպես էլ հայրը, ինչպես հայրը, այնպես էլ մայրը պետք է ամեն ինչ անեն, իրենց յուրաքանչյուր գործողություն պետք է բխեցված լինի իր շահ երեխայի։ Նրա լավագույն շահը ապահովելու, նրա կյանքը, դաստիարակությունը, զարգացումը ապահովելու համար պետք է հոգ տանը նրա ֆիզիկական, նրա հոգեկան առողջության համար, որպեսզի երեխան հետագայում նաև ոչ թե միայն իր ծնողներին, ուրախացնի, այլ որպեսզի այդ երեխաները լինեն պիտանի մեր հասարակությանը, լիարժեք կարողանան իրենք էլ պատկերացում ունենան ընտանիքի մոդելի եւ ունենան լինեն կրողը, մեր ընտանիքը մենք գիտենք, սա կարծես թե չգրված աքսիոմա դառ է, որ ընտանիքը դա այն բնական եւ հիմնական բջիջն է, որը պետության համար, որպես պետության տար եւ այդ ընտանիքը ուղղակի այնպես չէ, էլի որ միասնացան, այլ դա մեր պետության համար էլ մեծ արժեք կրող հիմնական բջիջն է, եթե վերցնենք գլոբալ իմաստով բնակչության, երկրի բնակչության, իսկ եթե մենք վերցնենք կոնկրետ յուրաքանչյուր պետության եւ ազգի համար, ապա մեր ազգի վերարտադրման, ապահովման համար էլ է ընտանիքը եւ յուրաքանչյուր ընտանիք հենց պետք է ստեղծվի եւ հիմնված լինի սիրո, հարգանքի, արժանապատվության, այդ դաստիարակչական բնույթի, թեկուզ եթե կներեք թեկուզ եթե առանձին ապրող ծնողներ են, միևնույն է, դա չպետք է ազդի երեխայի հոգեկան նրա զարգացման, նրա դաստիարակման եւ ծնողները պետք է երեխային կարողանան այնպիսի դաստիարակություն տալ, որպեսզի երեխայի մոտ այդ ճիշտ ընտանիքի մոդելը պահպանվի եւ նրանք կարողանան գիտակցել եւ տարանջատել, որ այս իմ ծնողները այսօր իրար հետ լավ են, չնայած որ առանձին են ապրում եւ համատեղ կենցաղ չեն վարում այսու հետ, սակայն ճիշտ մոդելը պետք է կարողանան երեխային հրամցնեն հենց ծնողները։ Սա էլ է շատ կարևոր եւ այնտեղ օգտատիրոջ հարցի մեջ ինչ պետք է անեմ, պետք դիմեմ դատարան թե ոչ։ Ուրեմն երբ որ արդեն կա դատական ակտ եւ օրինական ուժի մեջ է մտել, կարծում եմ օգտատերը բնականաբար օրինական ուժ մտնելուց հետո դիմում է ներկայացրել դատարանին եւ ստացել է կատարողական թերթ եւ կատարողական թերթի հիման վրա նա պետք է դիմեր մեր դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությանը, որի միջոցով պետք է պարզեին պատճառները, ինչ գույքեր կան, ինչպես կարելի է, նրանից ի վերջո բռնագանձել երեխաների հասանելի գումարները։ Եթե այդ գործողությունները կատարվել են եւ հայտնաբերվել է, որ անձը որևէ վաստակ, որևէ գույք, որի վրա կարող է բռնագանձում տարածվել կամ չտարածվել, կարծում եմ այդ գործողությունները կատարվել են։ Ուրեմն նաեւ կա այսպիսի մի լուծում, երբ որ
ինչ որ մի X գումար է արդեն այո գոյանում պարտքի տեսքով անձիկ, հա, ծնողները դիմում են դատարան արդեն այլ պահանջով, որպեսզի այդ պարտքի գումարը տարածվի նրա ունեցած գույքի վրա, մյուս ամուսնու նախկին, որպեսզի կարողանան բռնագանձել այդ գույքի վրա տարածվի եւ այդ գումարը կարողանան ստանալ իր երեխայի ապրուստը հոգալու համար։ Եվ այստեղ արդեն պետք է նշեմ, որ դա այնքան էլ չլուծվող հարց չէ, քանի որ դրա համար նաև հիմքեր կան, որ այդպես խուսափողները, ծնողները կարող են շատ բացասական հետևանքներ ունենալ եւ այդ ամուսինը պետք է նախկին ամուսինը պետք է լուրջ մտածի առաջինը որպես ծնող իր երեխաների համար, երկրորդն էլ որ նա կարող է ընդհանուր մինչեւ քրեական պատասխանատվության ենթարկվել, քանի որ քրեական օրենսգիրքը նույնպես նախատեսում է այն հանցակազմը, երբ որ ծնողները, որոնք պարտավոր են իրենց երեխաներին պահելու, սակայն դա չեն կատարում, ուստի դա նախատեսված է նաև քրեական օրենսգրքով։ Այսքանը շատ լավ։ Քանի որ մեր հարցերը այսպես օգտատերերի բավականին շատ էր եւ թեման լայնածավալ, մենք այսօր այսքանով սահմանափակվենք, հիշեցնեմ, որ մեր հաջորդ հաղորդմանը կարող եք հետևել նույն թեմայի շուրջ ենք շարունակելու։ Ուղղակի այսօր այսքանը, շնորհակալ եմ զրույցի համար, կշարունակենք հաջորդ հաղորդմանը։